Սանկատաց ղեկավարի պատասխանատուի աշխատանքի արդյունքներից մեկը նրա ինքնակայության դիտությամ ցցուն անտրաբանական հակասությունների անորոշությունների չլուծվող խնդիրների բացակայությունն է ավելի շատ ղեկավարը ոչ թե պետք է բոլորին դուր գալով նման խնդիրներ չունենա այլ հարցերին արագ լուծում տալով փորձի կարգավորել հարցերը դա նաև նրա ապարտականություններն են որի արդյունավետության դեպքում իդեպ կարելի է նաև նրան ապակեվա վճար տրամադրել Մեր ցանկացած քաղաքացի անձն աչքով եթե դիտարկի մեր երկրի կառավարման համակարգ քաղաքն առու կլինի, որ կամ բազում չլուծված եւ տևական ժամանակ չլուծված հարցեր։ Նույն პარաբերավար ժայթքող ամուլսարի թնջուկը երկու տարի շարունակ երկու կողմերը պարագաբար հարցակվում են իրար վրա, իրար ֆիզիկական բախումներիդ ոչ թե դատական գործընթացներ, երկու տարում հարցը չի լուծվել։ Լիդիանը չի կարողանում հանքը շահագործել, իսկ բնապահպաններն ամեն պայքարում են, որ կառավարությունը կանաչ լույսը վառելու հանք արծունաբերողների առաջ։ Արդյունքում չլուծված հարց ու լարված մթնոլորտ։ Քազի հարցը չի վճռահատվել, երկու տարի չի վճռահատվել։ Չեմ ասում հոգուտ որ կոգմի, բայց կարևորը վերջնական որոշում այդպես էլ կառավարությունը չի ընդունել։ Նույն չլուծված հարթերի տարապի խորհրդանի շա նաև ամեն 5 շաբթի կառավարության նիստերի օրերին հանրապետության հրապարակում կատարվողը։ Լերագրողական անգամ 1 տասնյականոց խումբը չի կարող այնտեղ բողոք տարատեսակ խմբերի բոլոր հարցերի հավաքագրումը կատարել, այնքան շատ են դրանք։ Սա կոչվում է կառավարման ճկնաժամ

Հոսքը <վեյ> ինչպես դարձել է թեվավոր ձևակերպում երկար անունով նախարարության մասինը։ Դեռ շատերի հիշողության մեջ ཐարմ է 2019-ի աշտանը բարձագույն ուսումնական հաստատություններում հայագիտական առարկաները հանելու նախաձեռնության դեմ ուսանողության հատկապես դաշնակցական երիտասարդության շապատներ տևած բողոքի հավաքներն են։ 24 ժամյա նստացույցը երբ նախարարն այդպես էր խուսափեց ուղիղ նստել inheritass-ների հետ մի ցեղանի շուրջ բավարարվեց անպատվելով փնովելով օթիմեծ parnalik տեղալով։ Այս parnalik -ների թագապսակը նրա խոստումներ inheritass-ներին ուղարկել իրենց դաշնակցական naph-ի նախարար ընկերների աշտոնավարման շրջանում եղած քրեական գործերը։ Այս գործերին ཐողարկմանս ավարտին կանդրադառնամ։ Պաշտախարը ոչ միայն չփորձեց լուսումներ գտնել այդ ժամանակ, այլ ուղակի դիմեց կարմիր բերետավորներին, երբ 100 երիտասարդի դեմ ելան հնգապատիկ ավելի ոչնի կանական ուժեր, իսկ հartsը մնաց օթում կակվատ։ Պարբերաբար սկանդալների կիզակետում հայտնվելով իր առաջորդ հրաժարականների միջով անցնելով քրթության գիտության նախարության ղիրախում հայտնվեցին Երևանի պետական համալսարանը, որի ռեկտորի հրաժարականի նախարար Արայիկ Հարությունյանը հասել էր դեռ 2019 Արդյունքում մեր երկրի մայր բուհը հայտնվել է անորոշ վիճակում։ Չկա պետ համալսարանում ռեկտոր արդեն 1 տարուց ավել։ Նախարար Հարությունյանը շարունակում է լուծում չտալ այս անորոշությանը։ Համալսարանը ունի ռեկտոր, ունի կառավարման մարմին, փոխարեն ունի խնդիրներ ուսանողների հետ, դասախոսների հետ։ Այս օրերին նաև աղմուկանած առրկայական չափորոշիչների հրաապարակումից հետո նախարարությունն ու նաև համալսարանական գիտական կարևորագույն կառույցների ամբիոնների հետ ունի խնդիրներ։ Ո կան նրանց հայտարարությունները, որոնք շարունակվում են։ Մեկ վարկյան վերիշենք այստող երկու շափաթը գիտության կրթության նախարարությունն ու նախարարը եւ նրա անվան շրջանառումները։ Ինչ առիթներով են եղել։ Տնտեսագիտական համալսարանի արդեն նախկին ռեկտորն է դատի տվել ու դատը շահել Պատրաստում է իրեն պաշտոնազրկելը վիճարկել։ Զուգայեր նախարար Հարությունյանի եւ նրա տեղակալի եթ հարապարակային ճակատամարտի ելած հրաժարական ներկայացրած բայց պաշտոնավարող բարձրագույն որակավորման հանրային կոմիտեի նախագահ Գոգյանը շարունակում անկախ գործունեությունը գիտական աստիճանազրկումներ անում։ Նախարարությունն ու նախարարն են անհանգար։ Վիճարկվում է հիմա այլ տնտեսագիտական համալսարանի ռեկտորի ընտրությունների արդյունքները։ Արդեն մեկ շաբաթից ավել բողոքում են բարթեր միավորներով համալսարաններ չընդունված հարյուրավոր ուսանողներ, ցույցեր, بيرման յենթարկվածներ, վանկարկումներ, փոխադարձ մեгаդրանքներ։ Անկապ կարևոր չէ ով է ավելի արդար այս վեճում։ Պետական կառավարման մարմինն է հենց դրա համար, որ հարցերին լուծում տա, սակայն նախարարը բացակայում է։ Ես չեմ խոսում հանրակրթության ուսումնական ծրագրերի çapորոշիչների շուրջ բարձրացած այս աղմուկի մասին։ Նա կարող է հังից Տակուկ ստուդիաներում սիրելի հաղորդավարների այդ մակերեսային հարցազրույցներ տալ, բայց ぼվանդակային բանավեճ բաժառվում է, որ մասնակցի, քանզի երկն իր համար པարզ է։ Այս օրերին ինքներիցս մեկը հրապարակեց մի հետաքրաշար ծուցակ, որ ներկայացնում են ձեր ուշադրությունը գրթության գիտության նախարարի տետև ձեռքով հանրապետության խոշոր բույերը շուրջ 2 տարի է մնացելն առանց ռեկտորի կամ կառավարման մարմնի։ Այսպես, թիվ 1. 30 մայիս 2019-ից առ այսօր Հիշատակած Երևանի Պետական Համասարանի ճունի ինտերվալ ռեկտոր, ճունի հոգեվարծուների խորուրդ։ 2. 24 մայիս 2018-ից առ այսօր Երևանի Պետ համասարանի Իջևանի մասնաճյուղը ճունի ինտերվալ տնորեն։ 3. 20.06.2020-ից առ այսօր Հայաստանի ազգային պոլιτεխնիկական համալսարանի ճյուղին տրված ռեկտոր ճյուղի հոգեբարձությունների խորուրդ 14 մայիս 2020-ից առ այսօր Երևանի Մխիթար Հերացու անվան պետական բժշկական համալսարանի ճյուղի հոգեբարձությունների խորուրդ 2 դեկտեմբեր 2019-ից առ այսօր ճարտարապետության եւ շինարարության Հայաստանի ազգային համալսարան ճյուղին տրված ռեկտոր 2 սեպտեմբեր 2019-ից առ այսօր ֆիզիկական կulturայի հայկական պետական ինստիտուտը ունի ընտրված ռեկտոր։ 15 մայիս 2018-ից առ այսօր Շիրակի պետական համալսարանը ունի ընտրված ռեկտոր։ Չի ասեմ բազմաթիվ դպրոցներ, որոնցի շատերում ամիսներով չեն ընտրվել տնորներներ։ Այստու նախարարն է, որ այդքան ինքնավստահ հպարտանում է, թե ինչ դպրոցներ են կառուցել վճռեային մեկ տիվ արդեն խոսուն է դեռ 2015-ին Հայաստանի կառավարության եւ Ասիական զարգացման բանկի միջեւ կնքված վարկային համաձայնագրով պետք է կառուցվեն թվով 46 սեյսմակայուն դպրոց մինչեւ ուրախadir 2020 թվականի ավարտը աշխատանքը գործնականում սկսվել է 2017 թվականին հաջորդ տարվանից քրթության ոլորտին տիրացած Արայիկ Հարությունյանի պաշտոնավարման 1 նարկի տանել է 2 տարի երկու տարու ծավել եւ այս տարվա ավարտին պետք է պատրաստ լինեին 46 դպրոց։ Մնացել է տարվա ավարտին 5 ամիս, քանի դպրոցը պատրաստ ուշադիր, թվով 3-ը, վեցներ շինարարության փուլում են։ 46-ից միայն 3-ը սա է կոչվում աշխատանքի արդյունավետություն։ Չէ՞ չէ՞ հեշտ է ասել փող չեն լապում, հեշտ է գողանալ նկարահանել մի դպրոցի շինարարական աշխատանք, ասենք ինչպես գավառում այնը 2017-18-ի աշխատանք սկսած շահագործման վաղուց հանձնելիկ դպրոցը, որը դեռ շարունակվում է կառուցել ու օրնիբուն պատտենել համացածում, թե գործ են անում։ Ո՞վ է պատրաստ արշարքից հետո գնահատել միլիոնավոր ապակեվաճառներ ստացող քրթության գիտության մշակութի եւ սպորտի նախարարությանն ու սպոր նախարարի աշխատանքը։ Վերջինս ոչ միայն արարելու գործելու առումով է թերանում։ Անկամ իր հնչեցրած մտածածին սпарնալիքներ չի կարողանում կյանքի կոչել։ Հիշում եք խոսեցի դաշնակցական յերիտասորների ցույցերի մասին։ Այդ օրերին Արայիկ Հարությունյանը հոստացավ նրանց իրենց համար べるված իր համար べるված ստուփերը լցնել դաշնակցական նախի նախարարների պաշտոնավարման տարիների քրիական գործերով ու ուղարկել դրանք ցուցարարների։ Հոկտեմբեր, նոեմբեր ամիսներն են։ Երիտասարդները աշտոնական գրություններով այդ օրերին parzել էին, որ ոչ մի քրեական գործի համար ն անգամ իրավապահներին չէր դիմել այդ ժամանակ։ Անցել է արդեն քաղաքթաննշական 9 ամիս։ Հաղորդումից առաջ կրկին Զանգարեթի այդ օրերի ցուցարարների ներկայացին։ Պարզվեց 9 ամսում քրթության գիտության մշակութեի սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը չէր կարողացել խոստումնի կատարածել ու ոչ մի քրեական գործել չեր գտել ու ուղարկել երիտասարդներին փոխարեն այդ ընթացքում կաշառք վերցնելու կասկածանքով ձերբակալված նրա մի տեղակալը մյուսը խորհրդավոր պատմությունների պատճառով հրաժարական տվեց երրորդին էլ բարձր պաշտոն զբաղեցնող բարձագույն voraqavorman կոմիտեի նախագահ մեղադրում է հստակ հովանավորչության հետ բարձրաշտյան հովանավորչության մեջ անկեղծ ասած այսպիսի խի վտանգավոր սարդոստայնի մեջ հայտնվելու պատճառը չգիտեմ ինքնավստահություններ, ամփորձությունը, ինքնասիրահարվածությունը, այսպես կոչեմ հեղափոխական էйֆորիան, կդժվարանամ ասել։ Մեկ բան հաստատ գիտեմ, Եգիլս ու այդ երկար առունով նախարության ենթակայության տակ գտնվող